թողում աշխատեն, գրակում են հենց անմիջապես աշխատողների ուղությամբ։ Պաշտամունքից եմ գալի։ Որ պաշտամունքն է ձերը, կյանքի խոսքը։ Ոչ, 50-ականներին, որ ասում են։ Չէ, որ 30 տարի առաջ էլ մենք ենք նույնը արել իրանց հետ։ Մենք ավելի դաժան ենք եղել։ Մենք հիմա Սոտք գյուղում ենք, դուք տեղացի եք։ Այո։ Ո՞նց է ձեր անունը, թե Անուշ։ Հա, Անուշ ջան, ես վերջին անգամ եղել եմ 2020 թվականին, երբ որ այստեղով կարող էինք գնալ Խարվաճար։ Դրանից հետո ինչքան է թշնամին առաջ եկել, դուք նեղություն տեսնում եք։ Իհարկե։ Իսկ անմիջական կրակոցներ, բաները շարունակվում են, ամուսինս չի աշխատում, որի պատճառով հանքում աշխատում, որը չեն թողում աշխատեն, կրակում են հենց անմիջապես աշխատողների ուղությամբ։ Դե, ապրում ենք Աստծո հույսով, չեմ պատկերացնում ինձ ստեղ չապրելով, երևի մի 4 տուն ընդամենը բացակայում ծոթից, որ դուրս են եկել, դեռ չեն եկել։ Իսկ պետությունից օգնություն ստանում եք, որ չեք աշխատում կամ հանքից։ Դե, մոտավորապես 20 օր կլինի, որ չեն աշխատում, բայց մինչև այդ աշխատել է։ Պատերազմից հետո էլ մի 10-15 օր չաշխատեցին, սեպտեմբերի 13-ին, բայց նենց, որ ասեմ, վախենալը իմ էությունը նենցա, որ ես լավատես մարդ եմ, տենց վախերի մեջ չեմ ապրում, փառքասում, ունենք բանակ, ունենք մեր հույսը նախ Աստվածա, հետո զինվորները, աղոթում ենք ու պարկում քնում։ Այդ հույսը ինչն է, ապահով ապրելը, թե պատմությունը սիրում է կրկնվի, եթե այսօր 30 տարի մենք հաղթանակած ենք եղել, այսօր պետք է այդ պարտությունն էլ մենք տենայինք, որովհետև մեր հայ ազգը շատ էր հպարտացել։ Իմ կարծիքով, դա ոնց է, ես ցավով եմ ասում, որ պարտվել ենք մենք, որ կորցրել ենք այդ տարածքները, բայց չէ, որ 30 տարի առաջ էլ մենք ենք նույնը արել իրանց հետ, մենք ավելի դաժան ենք եղել։ Մեզ պետք է դա, մի քիչ պետք է մեր ազգը խոնարհվի, Աստծո առաջ պետք է խոնարհվի։ Շատ վատնենք մենք, եթե հայը հայինա շատ վատ բաներ անում, ես պատկերացնում եմ թշնամուն ինչ կանի։ Մենք թե իրանք հնարավորություն են տվել, որ այս դուրս լրիվ Շուշայ այդ տեղով, որ ինչքան են, ես էլ եմ Քարվաճարի բնակչուհի, բայց շուտ եմ, ոնց որ այնտեղ չենք մնացել, էլ ուղղակի գնացել եմ, եկել եմ։ Կոնկրետ որտեղից? Քարվաճարից ենք։ Հա, հենց Քարվաճարից ենք։ Հա, բայց որ այդ կալոնան, որ դու տենում էիր, որ ցավով եմ ասում, որ դուս էին գալի, բայց մենք չենք տվել այդ հնարավորությունը իրանց։ Ես որստեղ եմ 89 թվից Ադրբեջանի կազմում ա հիմա, ծնողներս ընդեղից են եկել, տատիկս։ Որտեղից? Ադրբեջանի Խանլարի շրջան։ Տատիկս եկել աստե, իսկ ծնողներս Դաշկենտից են։ Չէ, հոգևոր երկարանա։ Հա։ Այո։ Եկեղեցուց եք գալիս։ Ոչ, պաշտամունքից եմ գալի։ Իսկ դուք նաև համարում եք ձեզ հայ եկեղեցու հետևորդ։ Բայ իհարկե։ Ասենք, եկեղեցին կամ այս մեր պաշտամունքը ինչով է տարբերվում։ Ես ոչ մի տարբերություն չեմ տենում։ Ուղղակի եկեղեցին իմ համար այն է, որ ասենք գնում ես, դու Աստծուն մոտիկանում ես, դու արդեն գիտես, որ եկեղեցին գնում ես ինչի համար ես գնում։ Ասենք ամբողջ օրը դու մեղ գործես, գնաս մի հատ մոմ վառես, արդեն դու Հիսուսին ավել լավ ես էլի ճանաչում, քան թե եկեղեցին էդի քեզ չի տալի, ինչ չի տվել, չգիտեմ, որ պտի սովորես մեղ չգործես, այդիկ դու քեզ հեռու պահես էդրան։ Ջան, բաբան կասա։